Հարգելի գործընկերներ, այժմ առաջարկում եմ, որ մենք հաստատենք նիստի օրակարգը եւ հնդածած կփորձենք անդրադառնալ նաեւ մի քանի կարեւոր ցուցանիշների, բայց կարծում եմ նախ իմաստ ունի, որ պարոն Բադասյանը զեկուցի, թե 2021 թվականի բյուջեի եկամտային մասը այս պայի դրությամբ կատարված է արդեն, որտեվ սա ըստ էության տարվա վերջին աշխատանքային օրն է, պարոն Բադասյան, ինչ կարող եք ասել, եկամտային մասը բյուջեի կատարել ենք, թե չենք կատարել։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, այո, կատարել ենք, ես կհրապարակեմ դեկտեմբերի 30-ի դրությամբ եկամտային հատվածի ցուցանիշները։ Նախ նշեմ, որ տարեկան 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքով եկամտային մասը նախատեսվում էր 1 տրիլիոն 440 միլիարդ, այս թիվը դեկտեմբերի 30-ի դրությամբ գերակատարվել է 146 միլիարդով, այսինքն մենք կատարել ենք եկամտային հատվածը 1 տրիլիոն 586 միլիարդ, սա դեկտեմբերի 30-ի դրությամբ, այսօր ևս ակնկալվում են մուտքեր։ Վերջի ճշգրտված պլանը եղել է 22 թվականի պետական բյուջեի մասին օրենքով, որը նախանշվել է 1 տրիլիոն 581 միլիարդ։ Հիշեցնեմ, դեկտեմբերի 30-ի դրությամբ, ինչպես նշեցի քիչ առաջ, 1 տրիլիոն 586 միլիարդ ենք կատարել, եւ վերադարձի ցուցանիշներն են նաեւ զգալի եւ ռեկորդային այս տարվա համար։ Մենք վերադարձել ենք 182 միլիարդ հարկ վճարողներին, ավելացված արժեքի հարկի գծով է հիմնականում։ Այսօր նախատեսում ենք վերադարձնել ևս 3 միլիարդ, այսինքն տարվա ցուցանիշը կլինի շուրջ 185 միլիարդ։ Հիշեցնեմ, որ տարբերությունները նաև նշեմ, համեմատականը եկամտային մասի 21 թվականի եւ 20 եւ 19 թվականների հետ։ Մենք 200.5 միլիարդ 20 թվականի նկատմամբ ենք ավել հավաքագրել, կամ 14.5%, եւ 121.4 միլիարդ կամ 8.3% 19 թվականի նկատմամբ։ Իսկ վերադարձի ցուցանիշները, քանի որ 19 թվականին 180 միլիարդ էինք վերադարձրել, իսկ 20 թվականին 140 միլիարդ, 20 թվականի նկատմամբ 42.1% ավել ենք, 42.1 միլիարդ ավել ենք վերադարձել, կամ 30.1%, իսկ 19 թվականի նկատմամբ 1.7 միլիարդ կամ 1%, եթե հաշվի չառնենք այս 3 միլիարդը, որը այսօր ենք վերադարձնելու։ Եվ մեկ հետաքրքիր ցուցանիշը, քանի որ մենք դրոշմանիշային վճարների դրույքաչափերի փոփոխություն ենք ունեցել, և մետաղի արտահանման համար պետական տուրք է սահմանված եղել, որը միանշանակ իմ հնչեցրած թվի վրա ազդել է եկամուտների հավաքագրման, մեկ ցուցանիշ հրապարակեմ, որոնք այս տվյալները ներառված չեն, այսինքն առանց դրոշմանիշային վճարների եւ առանց մետաղի տուրքի։ Մենք 21 թվականի համար այս երկու ցուցանիշները հանած 1 տրիլիոն 531 միլիարդ ենք հավաքագրել, 19 թվականին 1 տրիլիոն 456 միլիարդ էր, 20 թվականին 1 տրիլիոն 376 միլիարդ, այսինքն 20 թվականից ավել հավաքագրվել է 154.4 միլիարդ, կամ 11.2%, իսկ 19 թվականի նկատմամբ 74.8 միլիարդ, կամ 5.1%։ Երկու տեղեկություն ևս աշխատատեղերի եւ հաշվարկային փաստաթղթերի մասին, իհարկե մի րոպե, պարոն Բադասյան, եկեք բյուջեի եկամտային մասի հարցը լուծենք, հետո աշխատատեղերին անցնենք։ Այսպիսով, մենք արձանագրում ենք, որ 2021 թվականի բյուջեի եկամտային մասը տարվա սկզբի մեր ունեցած ցուցանիշը, այսինքն 2021 թվականի ազգային ժողովում ընդունված բյուջեի եկամտային մասի համար գերակատարվել է 146 միլիարդ դրամով։ Այո։ Ընդ որում նախորդ տարիներին, երբ որ մենք այսպիսի ցուցանիշ հրապարակել ենք, հետո մամուլում եւ տարբեր նաեւ քաղաքական շրջանակներից արձանագրվել է, թե ոչ մի գերակատարում էլ չկա։ Սրա պատճառը եւ հիմնավորել են, որ բյուջեում միշտ թիվ դրած է, այն թիվն էլ կատարվել է, կամ 1-2-3 միլիարդ ավել։ Հիմա այս պայ ես ուզում եմ ասել հետեւյալը. Եթե որ մենք նախորդ տարի ընդունում ենք հաջորդ տարվա բյուջեն, մենք դնում ենք եկամուտների նշաձող։ Եթե որ մենք ընթացքում գերակատարում ենք,
եկամուտների նշաձողը զուգահեռ բարձրացնում ենք, որպեսզի այդ գումարները բյուջեն հաշվառվի։ Այսինքն գործնականում մենք որպեսզի նաև այդ գումարները ծախսենք, որովհետև պետք է բյուջեի եկամուտ համարվի, որպեսզի կարողանանք բյուջեի կողմից ծախսենք։ Այսինքն այս 146 միլիարդ դրամը ավելա 2020 թվականի աշնանը ազգային ժողովում ընդունված բյուջեի մասին օրենքում արձանագրված ցուցանիշի նկատմամբ։ Հետո եւ մենք ինչքան հավաքում ենք, այդ ցուցանիշը կառավարության որոշումներով բարձրացնենք եւ ըստ էության տարվա մեջ 146 միլիարդի չափով ավելացրել ենք ծախսերի եկամուտների ցուցանիշը, բնականաբար ծախսերն էլ համապատասխան ծախսերի մասով, ինչ կարող ենք ասել, պարոն Խաչատրյան, իմ ասացի վերաբերյալ խնդրում եմ ավելի ճշգրիտ ասել։ Շնորհակալ եմ Մեծագույն վարչապետ, հենց այդպես է իրականում տեղի ունենում, մենք երբ նաև վարչարության այդ թվում, բայց պարոն Բադասյան նշեց նաև, որ տարվա ընթացքում կայացված օրենսդրական փոփոխությունների ուժով ստանում ենք լրացուցիչ եկամուտներ, համապատասխան ճշտումներ ենք կատարում տարի սկզբին հաստատված պետական բյուջեի մասին օրենքում, որպեսզի կարողանանք այդ եկամուտներին համապատասխան նաև լրացուցիչ ծախսեր կատարել։ Եվ հենց այդպիսի եկամտային ավելացումների ուժով է, որ մենք 2021 թվականի համար պետական բյուջեով սկզբնապես հաստատված 1,851 միլիարդ դրամ ծախսերի փոխարեն այսօրվա օպերատիվ տվյալներով արդեն փաստացի ծախսել ենք 1,935 միլիարդ դրամ։ Վերջին օրը դեռ ամփոփված չէ, այսօր մենք կամփոփենք այդ թիվը եւ բնականաբար կունենանք համապատասխան ավելացում։ Պարոն վարչապետ, մեկ կարևոր թիվ եւս ուզում եմ հնչեցնել նորից օպերատիվ տվյալներով այսօրվա դրությամբ մենք ունենք արդեն կապիտալ ծախսերի 86% կատարողական, եւ սա ուզում եմ նշել այն պատճառով, որ մենք ինքներս մեզ համար այս ցուցանիշով պետք է նշաձող սահմանենք եկող տարվա համար։ Այսինքն ինչ եմ շեշտում, որովհետեւ եկող տարվա համար մեր պետական բյուջեի առանձնահատուկ տարբերությունը կայանում է հատկապես կապիտալ ծախսերի աննախադեպ բարձր մակարդակով, որը որոշ կարծիքներով դժվարություններ է ստեղծելու կառավարության համար, մարտահրավեր է իրականում, եւ մենք պետք է այնպես անենք, որ այդ բարձր պլանավորված ցուցանիշը 86% արդեն մեր իսկ ապահովված կատարողականի նկատմամբ ավելի նվազ կատարողական չունենա։ Ես սա խնդրում եմ բոլոր գործընկերներին որպես խնդրանք, որ հենց առաջին օրից, հունվարի 1-ից մենք ուշադիր լինենք այդ ցուցանիշին եւ մեր բոլոր ընթացիկ աշխատանքները կազմակերպենք այնպես, որ այդ հարցին շատ մեծ ժամանակ եւ ուշադրություն հատկացնենք։ Մնացած պարոն Խաչատրյան, ներողություն եմ խնդրում, ձեր նշած ցուցանիշի հետ կապված կապիտալ ծախսերի ճիշտ ժամանակին կատարելու առումով մենք պայմանավորվել ենք դրա ձևը մրցույթների արդեն իսկ չսպասել հունվարին, այսինքն հիմա հայտարարել նա, եւ մենք իհարկե կատարյալ չի ցուցանիշը, բայց այդ գործողության արդյունքում ոնց որ թե ինչ որ փոփոխություններ նախորդ տարիների համար ունենք եւ հույս ունեմ, որ դա կլինի։ Հաջորդ մեր խնդիրը սուբվենցիաները կապիտալ ծախս չեն համարվում, բայց ամեն դեպքում սուբվենցիաների ծրագրերի հաստատումն էլ է պետք առաջ բերել։ Մայիսին հաստատել սուբվենցիոն ծրագիր այդ պրոբլեմատիկա, դա պետք է մենք անենք գոնե փետրվար մարտին, որպեսզի շինարարական սեզոնի մեկնարկին այդ ծրագրեր լինեն։ Պարոն Խաչատրյան, ես հիմա կարող ենք արձանագրել, թե 21-20 թվի հաստատված ընդունված նախագծի համար ծախսերը ըստ պայդրությամբ ինչքան ենք ավել ծախսարը մոտավորապես, այսինքն կամ ճշգրիտ եթե այս տարվա համար։ Այո իհարկե, այս տարվա համար 85 միլիարդ դրամով այսօրվա դրությամբ արդեն ավել ծախս ենք կատարել։ Այո, բայց մնացած այնտեղ կան ուրիշ դրոշմանիշերը կան, եւ մենք եկամուտներով ապահովել ենք ավելի շատ, քան, այսինքն եկամուտների աճը ավելի շատ էր, քան ծախսերի աճը, որովհետև մենք դեֆիցիտ ենք հիմա ավելի կրճատել, այսինքն մեր եկամուտների հաշվին ավելի քիչ պարտք ենք վերցրել, ես այդ թվերը երբ որ ամփոփենք ավելի ճշգրիտ կներկայացնեմ։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, հա, այսինքն այս մեր ավել հավաքագրումներից մի մաս օգտագործել ենք հավելյալ ծախսեր իրականացնելու համար, իսկ մի մասը
պարտքերը ավելի մեծ տեմպով փակելու համար, քան մենք նախատեսել էինք։ Եվ նաև այն ծախսերը, որ նախատեսել էինք կատարել պարտք վերցնելու հաշվին, կատարել ենք եկամուտների հաշվին։ Շատ լավ, շատ ավելի լավ։ Շատ ավելի լավ։ Պարոն Բադասյան, բայց մյուս կողմից էլ դուք խտանյութի արտահանման տուրքի մասը այդպես մի կողմ դրեցիք, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ այդ որոշումն էլ իրեն արդարացրեց, այս պայդրությամբ մենք ինչքան հավաքագրում ունենք, 20 միլիարդից ավել, ճիշտ։ 24.6 նախատեսել ենք 25-24.6, ըստ էության գրեթե ճշգրիտ կանխատեսել ենք, թե էլ չեմ ասում, որ հնարավոր է այսօր հնարավոր է մուտք ունենանք այդ մասով, չնայած էական էլ չի։ Տեսականորեն այո, բայց այս պայդրությամբ 24.6 միլիարդ ունենք։ Շատ լավ, այսինքն ըստ էության մեր նախանշած խնդիրը կատարել ենք, չնայած հոկտեմբերին մի փոքր հորետեսություն կար, թե ինչքանով հնարավոր, բայց ըստ էության արձանագրենք, որ նաև այդ որոշումը ինչքան էլ դժվար էր, կայացրել ենք, իրականացրել ենք, բայց էլի ուզում եմ հիշել մեր պայմանավորվածությունը, որ այս որոշումը կգործի այնքան ժամանակ, մինչև մենք ռոյալթի նոր համակարգ կներդնենք, ընդ որում ճկուն կլինի այդ համակարգը, գների բարձրացման դեպքում հանրության շահերը կպաշտպանի ավելի շատ, գների անկման դեպքում կպաշտպանի արդեն ներդրողների բիզնեսի շահ, ինչը լրիվ արդարացված է, և կարծում եմ, սա նույնպես լավ մոտեցում է։